Mr. Line, Hum of Jur, Pat McCannagh Puritz. Լսեք, բոլորի մասին։ Է դուք եք, դուք սուտ եք խոսում, դուք հորինում եք ու դուք իրավունք չունեք։ Ու լրագրողը իրավունք չունի ստեղ գա, ստեր հորինի։ Դուք եկել եք ինձ պետքա հարց տաք, ստեր եք հորինում, բանն է լսափողնել պահում եք ու սուտը հորինում, հորինում ասում։ Ասեք խնդրեմ։ Դե լավ վերջ տվեք արդեն բանը, պահաճը։ Իսկ դուք լռեք ընդհանրապես, ես հետ չեմ խոսում։ Իհարկե, թողեք ես խոսեմ։ Դուք գնաց այնտեղ մի նստել եք, մի հատ էլ ինձ այդտեղի դիտողություն եք անում։ Լավ չեք տեսնում։ Ես կանգնած եմ։ Ինչ ասեցիք դուք։ Ասում լավ չեք տեսնում, ես կանգնած եմ։ Դուք գնահատական եք տալիս, որ ես լավ չեմ տեսնում ու դուք փողոցային զրուցեք ինձ այդ վարում։ Փողոցային զրուց։ Բայց ի՞նչ է նշանակում լավ չեք տեսնում։ Լսեք ի՞նչ է նշանակում։